հիմնական յետ որ հետարկվում ես ասում են դե մարդկանց որ զենք տա հատկապես համանդեր զգորերը դավոտանգավորը իրարար կկրակին հելոր կալա դիմա որսորդական զենքով են մարդիկ առան իրար վերակարը բայց եթե սահմանը պաշտպան չի եթե քո ժողովուրդը սահմանում ենք եթե պետք է անասնում առածեն եթե անընդհատ պետք է ինչպես վտանգավոր մտնում լինել ես կողմնակից եմ և համարում եմ, որ ճիշտը այդ կիբուցների մոդել է կիրավել, որ ես որ հրյանդել է այս։ Ինչ կերպով։ Հերահարը ինք չպաշտպանում, մենք այդ պուլտի վրա մարդ է նստած, մենք այդ մոնիտորի վրա մարդ է նստած, դու չես կարող, դու մենք պետք է մեր սահմանները կահավորենք։ Եթե չկահավորենք սահմանները, կահավորը ինչ է նշանակում, նշանակում մատիր կահավորը է, ինչ որ շալարա, ինչ որ, մենք անասուրդ ունարը, մենք այնքան ժամանակ, կամ Եվրոպայում այսօր շալարով սահման չկա, բայց Եվրոպայում նաև շնամացած չեն և պատերազմ չկա։ Ոչ մեկը, ոչ մեկից անասուրդ չի գովանդարով, մարդ չի տանելով, պատան չի վերցնելով, հիմա մեր մոտ, ես անարում, որ մենք շատ առակ Ադրբեջանի հետ հատվածներ, պետք է բավարար խտություն ձևավորենք, կահավորենք այդ սահմանը, հակառակ դեպքում ամեն հայաստանը մենք ունենալու ենք մտակավոր վայր, մենք 70 անցավ ենք, մենքը այն կողմից եկավ այս կողմից, որ հետևից եկավ, մարդը գնացնդ է, բարկացին պատը անդել, բերել, տանը, անընդհատ անդել, մաքսիմալ բան է պետք է արվի, որ ոչ ինչ դարավանագրվի, տարածքային ոչ դարավանասի։ Եվ հետագայում ինչ որ հարաբերությունները կբարելավեն, հետագայում կարելի անցակետեր եւ ավելան, բայց դեռ օդակար բաղերում ես այդ հարաբերությունը չեմ տեսնի։ Շնորհակալություն եւ Բաբայան Միքայել։ Ես Միքայել Բաբայանս, Մարտակերտ Շենժանի Փալիշյանից։ 1922 թվականին առաջին անգամ Փալիշը որ գրավեցին, 94 տարեկան մորս ու կնոջս վեր է թողել ուստը, ու մենք վերադարձել ենք հարևորդիներ, միջեք 94 կիլո պատերազմ մեջիկ էր, կարվել ենք, աղթանակ ենք կրել, 7 շրջան ենք ոչել։ Ժողովուրդ, եկեք խիղճ ունենանք, այն ծնողներին, որ երեխեքը չկան, ես էլ եմ փորձել։ Օմարումը 17 տարեկան չորացած տղաս, ժողովա ես երկրորդ կարգի հաշմանք ունեմ, տղաս ասկրոկաները կարգիս տղաս հաշմանք ունեմ։ Առաջյան կամ ինկսներդը թրի, որ եկել եմ եստեղ, մատիկ եկեք ճիշտը խոսանք, մատիկ ուղամ հոլից կարի են համում սր առում թոտ է եղում, Քոչարյանը որ եկավ հիմքինս մանգավար էր, 6000 դրամ թող էր ստանում, հիմիկ եկել ես շմարկին ես ասել ես հնգամ չէ տարը, 7 շրջան ենք վերտել, 7 շրջանից, միկեն 7 շրջան մելենք տվել, հատրում մելենք տվել, Մարտակերտի ռայոնից 17 գյուղենք Եդ 7 շրջանը, հատրութ, Սրսիլան, Երմջակ, Կարվրևան, Մարագան, Մարկուշովան, Վերիչայնը, Վերիչայնը, Մադաղիս, Կոմուշին, նստակ էր արիշում։ Ու այդ կանը սրան չեմ պատերացնում, թե կանի հեկտա գողոտ կործրել մենք, կանի կարատություն Ասմա մի հատպատ ճահեց ենք շուսվի, զբաղացներ, միջեն դիպետ պասատ կանել, մի տարա ասմա ուզում եմ կոպուզանել, կարանալ թաշկինակը պչում, ասմա ուզում եմ կսամալյանդ իտե ուվարել, Հիմիկ ես ահասելա սեղոր ապետ կանի ժողորդը չեն իմ անում, թե ինչ պիտի կատարգի։ Հիմիկ
հարցը տաչին, հայտներին ասեցին, կատարը լեսեն ինչ, որ ես տեսել եմ ինսնեք ու տրից, որ եկել ես ժողորդի, ես հազարը տարը լավաստում, հազար հարը, հազար հարը, ամեն ինչ տեղը տրելեսին, ինք պանգարի մորասթյանը, Հաստացին իչակը սարը, որեն փոցում ենք գարը մեյան դուբը